Նաերի բժշկական կենտրոնի ուլտրաձայնային հետազոտությունների սենյակի մուտքը մարդաշատ է։ Այստեղ բուժզննումներ է անցկացնում Գերմանիայի ուռուցքաբանության ազգային կենտրոնի գինեկոլոգիայի և մամոգրաֆիայի բաժանմունքի ղեկավար պրոֆեսոր Քրիստոֆ Զոնը։ Պրոֆեսորը Հայաստանը ժամանել Ծառուկյան ընտանիքի հրավերով և այսօր տիկին ջավահիր Ծառուկյանն անձամբ էր այցելության եկել պրոֆեսորին, պարզելու թե ինչպես են ընթանում հետազոտությունները և քննարկելու առաջիկա անելիքները։ Պրոֆեսորը Հայաստանում գտնվելու է 10 օր և քաղցկեղ հիվանդությամբ տարապող կամ հիվանդության նախանշաններ ունեցող կանանց հետազոտությունները իրականացնելու։ Հետազոտություններին հաջորդելու է անվճար վիրահատությունների շարքը։ Ծրագիրը, ինչպես արդեն ասվեց, բարեգործական հիմունքներով է։ Նախաձեռնությունը եղել է Ծառուկյան ընտանիքին և շատ շնորհակալ ենք մեր հանրահարչակ պրոֆեսորին, որը չմերժեց մեր հրավերը և մասնակցություն ունեցավ ծրագրի իրականացմանը։ Ծրագրի հիմքում ընկած է հայ կնոջ առողջության պահպանման խնդիրը։ Ծրագիրը շարունակական է լինելու, իհարկե սրանով իսկ չենք սահմանափակվելու, քանի որ դա հարցի լուծում չէ, մենք որոշել ենք Հայաստանում հիմնել հայ-գերմանական առողջության կենտրոն, որին շատ պատրաստակամություն հայտնեցին մեր պրոֆեսորները իրենց մասնակցությունը ունենալու։ Այսի շրջանակներում հայ մասնագետների հետ միասին գերմանացի բժիշկները փորձի փոխանակում են իրականացնելու, ինչպես նաև քննարկվելու են հետագա համագործակցության հեռանկարները։ Հանրաճանաչ պրոֆեսորի գնահատմամբ արտերկրի բարձրակարգ առողջապահական ծառայությունները շուտով հասանելի են լինելու նաև Հայաստանի ազգաբնակչությանը, իշնորհիվ Ծառուկյան ընտանիքի։ Սրտանց ուզում եմ շնորհակալություն հայտնել Գագիկ և Ջավահիր Ծառուկյաններին ինձ հերթական անգամ Հայաստան այցելելու հնարավորություն ընձեռելու համար։ Ծառուկյան ընտանիքի հետ արդեն ամուր բարեկամական հարաբերություններ են ձևավորվել և հենց նրանց նախաձեռնությամբ են այսօր գերմանացի բժիշկները գտնվում Հայաստանում։ Մենք քաղցկեղ հիվանդությամբ տարապող մարդկանց հետազոտություններ և վիրահատություններ են կատարելու։ Մեր հիմնական նպատակն այն է, որ արտերկրում բուժվելու ցանկություն ունեցող մարդիկ Հայաստանում էլ կարողանան համապատասխան բուժօգնություն ստանալ, որը կհամապատասխանի եվրոպական ամենաբարձր չափորոշիչներին։ Պարոն Ծառուկյանի հետ համագործակցության ծրագրերը բազմաթիվ են, կարծում եմ շատ շուտով կյանքի կկոչվեն։ Նաերի բժշկական կենտրոնի գլխավոր տնօրենի գնահատմամբ սա բացառիկ հնարավորություն է ինչպես հիվանդների, այնպես էլ բժիշկների համար։ Մենք ուղղակի երջանիկ ենք, որ այսօր ստեղծվել է հնարավորություն մեր բժիշկների համար փորձառություն ստանալ, մեր հիվանդների համար խորհրդատվություն ստանալ և անհրաժեշտության դեպքում հնարավորություն է ստեղծվել վիրահատություններ կազմակերպել դոկտոր Զոնի կատարմամբ։ Առողջությունը ամենաթանկ բանն է և այս ծրագրի նպատակը հայ կնոջ առողջության պահպանումն է, նշում է նախաձեռնության հեղինակ Ջավահիր Ծառուկյանը և ամփոփում, որ այս նպատակի իրականացման համար անհրաժեշտ միջոցառումների շարքը շարունակական է լինելու։ Իվետ Ատոնոյան, Աշոտ Համբարձումյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն։